Ռուսերեն 3-րդ դասարան, դաս 2. Буква П проснётся рано. Буква Б бочонок с краном. Умивайся, будь здоров, богатырь Борис Бобров. Бэтара вагэ артнанум. Бэтара. Ջրի խողովակով տակառը. Լվացվիր, եղիր առողջ, հարուստ Борис Бобров. Վարժություն 1. Прочитаем слитно. Картум энг варж. Под деревом, в барабан, с баяном, с тобой, с балалайкой, по лесам, со всех, у бегемота, с тех пор в лесу. Важутюн ерку. Внимательно прочитаем слова с буквой мягкий знак. Ушадыр картум энг мягкий знак таров барыря. Бить, поиграть, ходить, собирать, жить, кричать нельзя. Важутюн ерек. Прочитаем, повторим несколько раз. Картуменг кыркыну микхани анхам. Еще, конечно, музыканты, однажды тишина. Важутюн чорс. Прочитаем, обратим внимание на произношение буквы О. Картуменг ушадрюцюн дарцну о тары артасанутяна. Подошел, потом, они, потише, тогда, говорит, бобер, хорошо, один, оглохли, свой. Научимся читать сказку. Соворумы картал хекята. Бум-бум-бум. Купил баран барабан. Бочхаре гнец дхол. Сел он под деревом и начал бить в барабан. Նստեց ծառի տակ և սկսեց հարվածել դհոլին։ Բում, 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 պադաշոլ բարսուկ ս բայանը։ Մոտեցավ չարագործը, ձերքին ակարդյոն։ Можно с тобой поиграть, կարելի է քեզ հետ խաղալ։ Конечно, можно, сказал баран. Իհարկե կարելի է, ասաց ոչխարը։ Պատոմ պադաշոլ բաբյոր ս բալալայկայ։ Այնուհետև մոտեցավ բաբյորը, ձերքին բալալայկա։ Սելի անի ռյադմ ինաչելի իգրաց։ Նստեցին կողքի և սկսեցին նվագել։ Տակոյ շում պատնյալի, վսե զվերի պրիբեժալի։ Այնպիսի աղմուկ բարձրացրին, բոլոր կենդանիները մոտեցան։ Նիրսելի պատիշը, պրոսյատ անի։ Չի կարելի մի փոքր կամած, խնդրեցին նրանք։ Ա մուզիկանտը իշյո գրոմչը նաչելի իգրաց։ Իսկ երաժիշտները սկսեցին ավելի բարձր նվագել։ Тогда белочка и говорит, այդ ժամանակ սկյուռիկն ասաց. Если вы не будете больше играть, мы вам бублики дадим. Եթե դուք այլևս չնվագեք, մենք ձեզ բուլկիներ կտանք։ Иначали баран, барсуки, бобёр по лесам ходить и со всех бублики и баранки собирать. Եվ սկսեցին ոչխարը, չարագործն ու բաբյորը, ամբողջ անտառով քայլել ու բոլորից բուլկիներ վերցնել. Խարաշո ստալի ժիտ մուզիկանտի, երաժիշտները սկսեցին լավ ապրել. Один раз они увидели бегемота и начали громко играть да кричать. Մի անգամ նրանք տեսան գետադիոն և սկսեցին բարձր նվագել և կանչել։ Այու բեգեմոտը շկուրը տոլստայա, իսկ բեգեմոտի կաշն, իսկ գետադիու կաշին հաստ է։ Միս կրիչիտ, բրավը, բրավը։ Նա կանչեց, բրավո, բրավո, մուզիկանտը իգրալի, իգրալի, իագլող լիսամի։ Երաժիշտները նվագեցին, նվագեցին և իրենք էլ խլացան։ Бросили тогда они свои инструменты. А джаманак лакетин иренц герашштакан горцикнере. С тех пор в лесу тишина, айт пахиц антаром лрутюне. Важутюн хинг. Музыка, герашштутюн. Подумаем и скажем, кто такие музыканты. Мотацум евасуменг теовкерен герашштнере. Важутюн вец. Мы знаем слова бежать и тихо. Մենք գիտենք վազել և լռություն բառերը։
Переведем на армянский язык предложение. Нахадасюнер таркмануменг хайрен. Все звери прибежали. Болор кентанинере мотецан. Нельзя ли потише? Чикарели ми покр камац. С тех пор в лесу тишина. Айтпахиц антарум зарутюне. Важутюн йод. В предложении один раз увидели они бегемота. Заменим выделенные слова другим словом так, чтобы смысл предложения не изменился. Մի անգամ նրանք տեսան գետաձյուն նախադասության մեջ, փոխենք բառերն այնպես, որպեսի միտքը չփոխվի։ Важություն 8. Найдем в сказке «Бум-бум-бум» слова с противоположным значением, антоними, к словам «тонкий», «тихо», «плохо», «кончили», «убежали». Տրված հեքիաթում գտնենք նշված բառերի հականիշները. Տոնկիի բարակ, տիխը լուր, պլոխը վատ, կոնչիլի վերջացրեցին, ուբիժալի փախան։ Важություն 9. Найдём сказки предложения, в конце которых стоят вопросительный или восклицательный знак. Հեքիաթում գտնենք այնպիսի նախադասություններ, որոնց վերջում դրված է հարցական կամ բացականչական նշան։ Վրազիտելնը պրաչիտայմ իխ, դրանք կարդանք արտահայտիչ։ Важություն 10. Ատգատայմ զագատկու։ Գտնում ենք հանելուկի պատասխանը։ Ատգատած իյո նամ պամոժըց սկասկա։ Մեզ կոգնի այդ հարցում հեքիաթը։ Ուավեչկի բրատ, գրոզին իրագատ։ Սպառնալից և կոտոշավոր է։ Важություն 11. Պրաչիտայմ սկարագավորկու, կտո բիստրիե է։ Կարդում ենք շուտ ասելուկը, ով ավելի արագ կկարդա։ Բեսպիլի իտապորը դոմ պաստրոյեն դլյա բաբրա։ Важություն 12. Սկասկա, կատորու մի պրաչիտալի, նզվայցը բում-բում-բում։ Պապրոբույեմ ազագլավից իյո պադրուգոմու։ Հեքիաթը, որը մենք քիչ առաջ կարդացինք, վերնագրված էր բում-բում-բում։ Եկեք այն անվանենք, վերնագրենք մեկ այլ ձևով։ Важություն 13. Кто купил барабан? Ով գնաց դհոլ? Кто подошёл к барсуку с баяном? Ով մոտեցավ չարագործին ձերքին баян? Кто подошёл с балалайкой? Ով եկավ բալալայկայով, «Что сказала Белочка», «Ինչ ասաց Սկյուռիկը», «Что случилось однажды», «Ինչ տեղի ունեցավ մի անգամ», «Почему в лесу наступила тишина», «Ինչու անտարում լռություն տիրեց»։ Важություն 14. Расскажем сказку «Бум-бум-бум»։ Պատմում ենք հեքիաթը։ Важություն 15. Попробуем рассказать сказку от имени барана. Փորձում ենք պատմել հեքիաթը ոչխարի անունից։ Можно начать так. Купил я барабан. Կարելի է սկսել այսպես. Ես գնացի դհոլ. Сел под берёзой и начал бить барабан. Նստեցի ծառի տակ եւ սկսեցի հարվածել դհոլին. Вдруг подошёл ко мне. Հանկարծ ինձ մոտեցավ. А теперь попробуем рассказать её от имени Белочки. Իսկ հիմա եկեք այն պատմենք Սկյուռիկի անունից. Можно начать так. Կարելի է սկսել այսպես. В лесу был страшный шум. Անտառում սարսափելի աղմուկ էր. Баран бил в барабан. Ոչխարը դհոլ էր նվագում. Барсук играл на баяне. Չարագործը баян էր նվագում. А бобёр на балалайке. Իսկ բաբյուրը բալալայկա էր նվագում։ Я подошла к ним и сказала, что… Ես մոտեցա նրանց եւ ասացի, որ… Важություն 16. Прочитаем стихотворение. Կարդում ենք բանաստեղծությունը։ Ազագլավիմ его, վերնագրում ենք այն, назовём слова, անվանում ենք բառերը, в которых есть звук Б, որոնցում կա Բ հնչյունը։ Миша с Сашей близнецы. Миша и Саша
երկվորյակներ են։ Միշա Սաշայի մալացի։ Միշե 5 и Саше 5. Как их будешь различать? Кецен Мишан ев Сашан. Ев Мишан е 5 тарекан ев Сашан. Ինչպես կարող եք նրանց տարբերել? Лишь у мами есть секрет их особенных примет. Միայն մայրիկը գիտի գաղտնիքը, նրանց հատուկ նշանները.